Աստվածաշնչի բոլորիս իմի եկեք ամենքս ուշադրություն դարձնենք Աստծո խոսքի վրա, որովհետև մենք տեսնում ենք երկրագունդը ինչպես է անորոշության մեջ լցվում, ինչպես են մարդիկ ավելի ու ավելի կեղտոտվում, ինչպիսի վիճակ է այսօր այս աշխարհը, որտեղ որ մենք գտնվում ենք, կապ չունի, թե դա որ երկրի մեջ է գտնվում, ամենտեղ անորոշությունը շատանում է, եւ եթե այսօր Վրաստանը, ինչպես անդրկովկասյան մյուս երկրները ժամանակին ամենա, ոնց որ ասում են, մենտալիտետը կա, մտածելակերպը մի քիչ ավելի նորմալ վիճակ է, բարոյական նորմալ վիճակ է, դուք այսօր տեսնում եք աշխարհը, այս Վրաստանը, որ ժամանակին բավականին բարոյական կյանք ուներ, այսօր կամաց-կամաց կորցնում է բարոյականությունը, եւ դա, ոնց որ ասում են, նորմալ բան է, որովհետեւ անորեն աշխարհը ոչ մի անգամ չի թույլ տա, որպեսզի ինչ որ մի երկիր մնա նորմալ վիճակի մեջ, կամաց-կամաց բարոյականությունը իր հասնում է իր վատ վիճակին, ամենավատ վիճակին, եւ այսօր Աստված, դուք գիտեք, որ միայն եկեղեցու միջոցով կարող է այն բարոյականությունը պահպանի, ինչը որ կամաց-կամաց մարդկությունը կորցնում է, եւ մեր գլխավոր նշանակությունը, եթե մենք այսօր վկայում ենք, որ մենք ճշմարիտ եկեղեցի ենք, որպեսզի մենք կարողանանք ճիշտ վիճակի մեջ գտնվել, որպեսզի մեր ճիշտ վիճակը կարող է ինքը իրանով քարոզել, ոչ թե միայն խոսքով, այլ մեր կյանքով կարողանանք քարոզել, որ ինչպիսին պետք է լինի ճշմարիտ բարոյականությունը։ Եվ դրա համար, եթե հիշում եք անցյալ կիրակիրը, մենք խոսացինք մեր եւ մեր շուրջը գտնվող մարդկանց կյանքի մասին, եւ Աստված ինչպես է մեզ Պողոս Հարակյանի միջոցով տալիս հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք բացառապես ցույց տալ մեր եւ աշխարհի մեջ ունեցած տարբերությունը, ինչքան ցավալի է, որ հավատացյալ եւ անհավատ աշխարհը իրենք չի տարբերվում, երբ որ հավատացյալ ու անհավատը համարյա նույն վիճակի մեջ են գտնվում, բայց Աստված այդպես չի ասում, Աստված մեզ հիշեցնում է, որ մեր ու եւ անհավատ աշխարհի մեջ պետք է լինի մեծ տարբերություն, որպեսզի մեր եւ անհավատ աշխարհի մեջ ունենալով այդ տարբերությունը, մենք կարողանանք ցույց տալ այն ճիշտ ճանապարհը, որով այսօր աշխարհը ճանաչի, գնում է դեպի ավետարանական փողոց, դուք գալ գիտակ աշխարհի մեծամասնությունը, եւ մեր գլխավոր նշանակությունը, որպեսզի մենք կարողանանք ճիշտ վիճակի մեջ գտնվել, եթե մենք հիշում ենք Եփեսացու 4-րդ գլխի հենց առաջի համարից սկսած Պողոս Հավաքյալը ներկայացնում է ընդհանուր եկեղեցական ստրուկտուրան, ինչպիսին պետք է լինի եկեղեցին, գործնեությունը, որ մենք պետք է ամեն մեկս մեկ Աստված, մեկ մկրտություն, մեկ հավատք, ամեն ինչ մեկ պետք է ունենա մեր կյանքի մեջ, ինչ որ հոգևորի հետ է կապված, եւ մինչեւ 16-րդ համարը Պողոս Հավաքյալը բացահայտուց է տալիս այն ստրուկտուրան, որը պետք է լինի եկեղեցին։ Հետո 17 համարից նա անդրադառնում է անձերի վրա, որտեղ մենք եկեղեցի լինելով առանձին առանձին անձիկ կազմում ենք մի ամբողջ եկեղեցի, ու եթե մենք այսօր ամեն մեկս մեր կյանքի մեջ չունենանք ճիշտ վիճակ, եկեղեցին չի կարողանա ճիշտ վիճակի մեջ լինել, ամեն մեկս մտածելով մեր կյանքի մասին, ես ուզում եմ հիշեցնել այն համարները, որպեսզի այսօրվա մեր ուսումնասիրած համարները նույնպես ներկայացված է մեր եւ աշխարհի տարբերությունը, 10-14 գլուխ, 17-18 համարները ուսումնասիրական հիշենք անցյալ կիրակերպով մեր քարոզից, Եփեսյանց 4-րդ գլավա 17-18 սեքի, միշտեր սեցեք այս համարները ինձ հետ միասին կարդացեք, արծա եմ ասում եւ վկայում Տերովը, որ դուք այլևս չգնաք, ինչպես ուրիշ հեթանոսներն են գնում իրենց մտքի հնարավորությունով, որ խավարված են մտքով եւ օտար Աստծո կյանքիցը այն տեղիտության պատճառով, որ նրանցում է իրենց սրտերի կուրության համար։ Եթե հիշում եք, մենք անցյալ կիրակիրը նախ եւ առաջ հիշեցինք, որ էթնոս բառը, որն այստեղ հայկական թարգմանության մեջ գրված է հեթանոսներ ուսերնում նարոդի, գրված է, որ անհավատ մարդկանց շրջապատ է ներկայացնում, եւ Պողոս Հավաքյալը Սուրբ Հոգով լցած մեզ հիշեցնում է, որ մենք ժամանակին եղել ենք այդ ժողովրդի մեջ, այդ հեթանոսական վիճակի մեջ, եւ մենք գիտենք ինչ է նշանակում դա, եւ Պողոս Հավաքյալը ասում է, որ մենք պետք է ձգտենք այդ չգնալ այդ ճանապարհով, ինչ ճանապարհով մենք ժամանակին գնում ենք, ու ինչ ճանապարհով այսօր գնում են աշխարհի մեծամասնությունը, եւ այնտեղ 4 կարևոր բաներ կա, որոնք այսօր աշխարհը չէ, բանը լսելով Աստծո խոսքը, գիտեմ, որ շատերը գիտեք, ես խոսացել եմ շատերի հետ,
շատերը գիտեն, որ գոյություն ունի կյանքից հետո, մահից հետո գոյություն ունի կյանք, եւ այդ կյանքը երկու մասի է բաժանված։ Իրենք ասում են, ես գիտեմ, որ այնտեղ կա դրախտ, ժող, եւ բայց երբ խոսում են Քրիստոսի մասին, երբ խոսում են Քրիստոսի կյանքի մասին, նրանք սկսում են առարկել ու ասում են, այս կյանքում ինչ կերնի, կերնի, հետո ինչ է ուզում աթողերնի։ Իդեք ես համոզված եմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր այդպես են մտածում, ժամանակին շատ կփոշմանեն, բայց ուշ կերնեն։ Ու դրա համար մենք պետք է շարունակենք ավարտանալ ու շարունակենք հասկանալ, որ ինչն է պատճառը, որ այսօր անհավատ աշխարհը չի կարող գալ դեպի Աստված, եւ ինչը կարող է պատճառ դառնալ մեզ համար, որ մենք հնարավոր է, որ եթե ազգուշ լինենք մեր կյանքի մեջ, մենք կարող ենք հեռանալ Աստվածից։ Այդտեղ չորս պատճառ հիշում եք, մենք անցյալ կիրակերը ներկայացեցինք, կարճ հիշեցնեմ, որպեսզի այսօրվա մեր թեման մենք կարողանանք շարունակություն ունենալ։ Առաջինը՝ խավարված մտքեր։ Տեսեք, սա գրված է Սերտարը, որ խավարված են մտքով։ Այսինքն այն վիճակի մեջ են գտնում մտքերը, որ չեն կարող ճիշտ գիտակցել, ճիշտ կայլ կատարել։ Երկրորդը՝ օտար Աստծո կյանքից, ասես այսպես է գրված, եւ օտար Աստծո կյանքից։ Այսինքն նրանք ապրում են ոչ Աստծո ուզած կյանքով, եւ դրա համար չեն կարող Աստծուն ճիշտ մոտիկանալ։ Երրորդը՝ տգիտության պատճառով, որ նրանցում է, այստեղ այն նույնպես գրված է, տգիտության պատճառով, որ նրանցում է, դա նշանակում է, որ մարդու մեջ է գտնվում այդ բանը, ոչ թե մարդը գտնում է սխալ վիճակի, սխալ հասարակության մեջ, այլ մարդու մեջ է գտնվում այդ տգիտությունը, որ նրան թույլ չի տալու, որ մոտիկանա Աստծուն։ Եվ չորրորդը՝ սրտերի բարության պատճառով, ներքին սխալ վիճակ, որ նա մարդը ունի, այդ ներքին սխալ վիճակը, փափակները, ցանկությունները, որ նա աշխարհային է, մարդուն չի թույլ տալի, որ Աստծուն մոտիկանալ։ Դու գիտես, որ Աստծուն մոտիկանալու համար շատ բան պետք է մարդը իրանից հեռացնի, այս ինչ որ հաճույք է կոչում այս կյանքի մեջ, եւ շատ մարդիկ չեն ուզում դրանից ազատվել, որտեղ սիրում են այդ բանը։ Ու դրա համար մենք պետք է գիտենանք, որ եթե հանկարծ մեր մեջ ինչ որ մի հատ աշխարհային սեր կա, որը դեռ շարունակում է իր գոյությունը մեր մեջ, եթե մենք ժամանակին դրանից չազատվենք, մենք քիչ հետո դրա մասին կխոսանք, մենք կարող ենք շատ վատ վիճակի մեջ գտնվել։ Ու ինչպես շատ մարդիկ, որոնք որ եկան ճաշակեցին Քրիստոսի քաղցությունը եւ հետո հեռացան Աստվածից, այնպես էլ մենք կարող ենք լինենք, մենք ոչ ոքից լավը չենք, ցեց ասենք, ոչ ոքից ավելի բաց չենք, մենք էլ մարդ ենք եւ մենք էլ կարող ենք սխալ վիճակի մեջ գտնվել։ Այս կյանքում զգուշություն է պետք սիրելու կողմերը։ Այս կյանքում պետք է մենք զգուշ լինենք, որ այս վիճակի մեջ չընկնենք ու հանկարծ մենք չունենանք վատ վիճակ, որը մեզ կարող է տանել դեպի հավետարանական կորուստ։ Ու Պողոս Առաքյալը այս կարևոր գաղափարները ներկայացնելով շարունակում է թեման անգամ մեծ մենք անցյալ կիրակերը չկարողացան միջև չխոսալ, այսօր մենք ելի երկու համար կներկայացնենք, երեք համար կներկայացնենք, որոնք մեզ դուրս ցույց է տալի անհավատ աշխարհի եւ հավատացյալի մեջ ունեցած տարբերությունը։ Նորից եմ գրկնում, սիրելի քույրերը, մենք պետք է քննենք մեր կյանքը, ինչով ենք տարբերում այս աշխարհի հետ։ Եթե մեր տարբերությունը ոչ մի զգալի բան չունի, մենք շատ վատ վիճակի մեջ ենք գտնվում։ Աշխարհի մեր մեջի գտնվող տարբերությունը պետք է լինի զգալի, այնքան զգալի, որ մենք յուրաքանչյուր մարդ կարողանա հասկանալ, այս հավատացյալը, սա անհավատը։ Միջև անգամ դու գիտեք, որ անհավատ աշխարհը նույնպես վկայում է մեր մասին, ու ինձ շատ է ասել, սրանք հավատացյալները։ Չնայած որ իրենք իրենց էլ հավատացյալի տեղ են դնում։ Եվ ես հարցով չորրորդ գլուխ, մենք այսօր ուսումնասիրենք 19-21 համարները։ Եվիսյանը 4-րդ գլավա, 19-21 սկի, ու շատերը ասեցեք այս երանելի համարները, որ ազգայական իրենց անձերը, մենք հո կարծացինք, որ մենք ինչ վիճակի մեջ ենք գտնվում, չէ՞, հետարոս աշխարհը։ Ու հիմա շարունակում է Պողոս Առաքյալը, որ անզգայացած իրենց անձերը մատնեցին անարգության ամեն պաստության գործերի մեջ, ակահությունով, բայց դուք Քրիստոսին այսպես չսովորեցիք, եթե նրանից լսեցիք եւ նրանով սովորեցիք, ինչպես որ ճշմարտությունն է Հիսուսում։ Այդ տեսեք Պողոս Առաքյալը ոնց է սկսում այս գաղափարը, որպեսզի մենք կարողանանք հասկանանք այս ինչը, որ անզգայացած մարդու մեջ բոլոր այս զգացողությունները, որոնք մեղքի հետ է կապված, այդ զգացողությունները մարդու մեջ կորցված են։ Եվ ցավոք չէ, երբ որ մենք տեսնում ենք մարդկանց առած գործողությունները, երբ որ դա ոչ մի աստվածաշնչային բարոյականության
մարը, դուխովն է մարը, այն նաև աշխարհային, մարդկային բարոյականության փորձրած վիճակը, ինչպիսի վիճակի մեջ են գտնում, մենք զարմանում ենք, որ մտածող մարդը, որը կարող է մտածել, կարող է ճիշտ որոշումներ կատարել կյանքի մեջ, չի կատարում ամենակարևոր ճիշտ որոշումը, երբ որ ինքը ազատվի մեղքից, երբ որ ինքը կարողանա այս կյանքի մեջ ապրել ճիշտ կյանքով, որպեսզի հավետանական կյանք ժառանգի։ Գիտեք, երբ որ մեղքը եկավ այս աշխարհը, դուք գիտեք, Ադամից ու Եվայից հետո մեղքը մտավ այս աշխարհը, մարդկանց մեջ առաջացավ մի այսպիսի վիճակ, որը կոչվում է ադապտացիա, գիտեք, չէ, ամեն վիճակին սովորելու վիճակ, ամեն վիճակը, ու ցավով սրտին, այդ ադապտացիա, որ ասում են, այդ ադապտացիան ավելի շատ բարդ բանի վրա է, հաստը լավ բանի վրա, մարդիկ ավելի սովորում են բարդ բաների վրա, ու ինչքան է ուզում է մարդը բարոյական ճիշտ դաստիարակությունը հնապոճով վարդրափոխը վարդմանից մեծանալով, վերջ ի վերջո ինքը ապրելով այս կյանքի մեջ, անօրեն աշխարհի մեջ մեծանալով, ինքն է որոշում, ինչ պետք է անի իր կյանքի մեջ, ինչպիսի կյանքով ապրի, եւ դաստիարակությունը, որ կարող է փոքր ժամանակով ունենա, ոչ մի ժամանակություն չունենա, եթե իր որոշումը մեղքը լինի, եթե իր որոշումը աշխարհային կյանքը լինի, ու մենք գիտենք, որ այս կյանքի մեջ բավականին բաներ կա, որը մեզ քաշում է, հայկական խոսքը, որը կոչում է վայել, դու գիտեք, այդ վայելքը այնքան տարածված է այս կյանքի մեջ, այնքան մարդիկ ռեկլամներ են անում, որ արեք, տեսեք, ինչ է կատարվում, արեք, վայելեք, եւ ցավոք սրտին շատ մարդիկ խաբնված, գիտեք, հայկական խոսքը այսպիսի հրապուրան, աբալշին է ռուսերեն ասում, որը հրապուրված են մարդիկ, եւ երբ որ կանչում են, մարդիկ չեն հասկանում, որ իրենց ժամանակավոր տեսանելի վայելքը շատ հեշտ ու հանգիստ կարող է դժբախտության վերածվել։ Նայեք, ես մի քանի նարկամանների հետ ունեցել եմ խոսակցություն, թմրանով խոսքը հայկական նարկամանների հետ, որոնք որ վկայություն են տալիս, որ երբ որ նրանք սկսեցին իրենց այդ ծակվելը, նարկոտիկներ ընդունելը, թմրա դեղ ընդունելը, սկզբնական շրջանում ասում է երանելություն էր, որովհետև ասում է, երբ որ մենք սրսկում ենք, ընկնում ենք այնպեսի լավ հաճույքի մեջ, որ կարծես թե դուրս գալ չենք ուզում, բայց անցավ ժամանակ, նաև մարդիկ խաբնված վիճակ ինչ է նշանակում, անցավ ժամանակ եւ այդ վայելքը, այդ հաճույքը դառավ դա մարդկանց համար, մարդիկ արդեն չգիտեն որտեղից ճարեն այն դեղերը, որի միջոցով նա կարողանան իրենց ֆիզիկական մարմինները հանգստացնել, այդպես ամեն գործողությունների մեջ, խմիչքի մեջ, սիգարետների մեջ, ծխախոտների մեջ եւ ուրիշ շատ բաների մեջ, այսօր բազմաթիվ մարդիկ կան, որոնք կազինոյի մեջ տանել են տան իրենց ամբողջ ունեցվածքը, եւ իրանք գիտենալով, որ կազինոները ոչ մի անգամ ձեզ փող չեն տա, միևնույն է, գնում են ու ընկնում են այն փոսի մեջ, որից դուրս գալ հնարավոր չի, հիվանդություն է դա, եւ ցավոք սրտին շատ ուրիշ բաներ կա, որ մարդիկ ընկնում են այդ բանի մեջ, Հակոբ Սարակյանը ներկայացնում է մեզի այն սխեմա, այն սիստեմա, որը մեղքը, ոնց է մեղքը գործում մարդու մեջ, ու ոնց է մարդը ընկնելով մեղքի մեջ դառնում է մեղքի գերին, ու շատերը ցեցեք ինչ է ասում Հակոբ Սարակյանը իր առաջի գլխի 13-15 համարով, մենք երբ որ մեղքի մեջ ենք ընկնում, կամ մարդիկ որ մեղքի մեջ են ընկնում, ամեն անգամ ցգտում են ինչ որ մեկին պատճառ դառնալ, պատճառը ասում են, մեր չէինք մեղավորը, այսա սենց արեց, վերջ ի վերջո, եթե մարդ չի եղել մեղավոր լինելու պատճառը, մարդիկ ուղղակի ասում են, աստված է մեղավոր, կամ սատանան է մեղավոր, բայց նաև Հակոբ Սարակյանը ինչ է ասում, Յակոբ 1 գլավա 13-15 տեսակիում, շատերը ցեցեք, ինձ հետ միասին կարդացեք, ոչ որ փորձության մեջ է, չասեք թե աստվածանից է փորձվում, որովհետև աստված չար բաներով չի փորձվում, եւ ինքը ոչ մեկին չի փորձում, բայց եթե չի փորձում աստված, եթե սատանան ոչինչ չի անում, բայց ինչ է կատարում, տեսեք ինչ ասում, բայց ամեն մեկը փորձում է բուն իր ցանկություններից հրապուրված եւ խաբնված, դեր մարդը հրապուրվում է, ավարշայց է, ու ինչ լավ բան է, գնում է, հետո ընկնում է այդ բանի մեջ ու հասկանում է, որ խաբնվել է, բայց արդեն ուշ է եղել, ընկնում է, ցավոք սրտին ավելի ու ավելի խորանում է այդ բանի մեջ, եւ այսուհետև որ ցանկությունը հղացած է, զաճած է, դու գիտեք, չէ, երեխան մինչև ուրիշ աշխարհ է ուսկալի, նա հղանում է ծնողի մայր, ծնողի արգանդի մեջ, այնպես է մեր մեջ, սկզբից մեր ցանկությունը հղանում է, նա սկսում է իր
պրոցեսը մեր մեջ է, եթե մենք ժամանակին չհերացնենք մեզանից այդ բանը, նա անպայման կծնվի, մեղ կծնվի, ու այստեղ Հակոբ Սարակելը ասում է, երբ որ մեղը կծնվի, կծնվի նաև մահ։ Մենք այս սխեման որը ունենք երանելի սխեմա է սա, գիտեք, մենք այս սխեմեն պետք է հասկանանք, որ մեղը ինքը իրանով բացված չի գալի, ասում է, ես եկել եմ ընտունեք ինձ։ Նա գալիս է ցանկությունների միջոցով և շատ անգամ, նորից եմ ասում, ցավոք սրտին այդ ցանկությունները լինում են այնքան, ոնց որ ասում են, անշարժ ցանկություն, որ մարդիկ ասում են, հա ես ունեցի անել, ինչ կերնի, ոչինչ չի եղնի, բայց մենք պետք է զգույշ եղնենք, որ ամեն ցանկությունները ունեն իրենց սկզբնաղբյուրը։ Գիտեք, երբ որ սկսում է ցանկությունը կամաց կամաց ավելի ուժեղանում, ավելի հաստատում, ավելի կյանա։ Ես ուզում եմ մեքենա ունենալ, լավանեմ անում, թե չէ։ Ոչ չի ասում, մեքենան մեղ կա, բայց իմ այսօրվա եկամուտը չի համապատասխանում այն բանին, որ ես կարողանամ գնալ եմ մեքենա անեմ։ Ինչ պետք է անեմ ես, որպեսզի կարողանամ իմ ցանկությունը իրականացնել։ Ես պետք է ձգտեմ, եթե չկարողացա աշխատել, այնքան ինչքան որ պետք է, ես պետք է ձգտեմ ինչ որ մի բանով, կամ գողությունով, կամ ինչ որ մեկին քցելով, կամ ինչ որ որևիցե մի բանով փող վաստակել, փող ձեր բերել, որ կարողանամ գնալ իմ ուզած մեքենան առնել։ Բայց Աստված մեզ զգուշացնում է, որ եթե դու քո եկամուտը չի թույլ տալի, որ դու կամ մեքենական որևիցե մեկ ուրիշ բան առնես, որը դու ցանկանում ես, ավելի լավ դու սանձահարի, ապուզդայ, ուսեր ասում են, քո ցանկությունները ու աղոտ կարա, որպեսի Աստված ընկան հնարություն տա, որ դու աշխատանք գտնես, որ կարողանաս քո ցանկ հետո անել, քան ստե հենց հիմի անես այդ բանը, ընգրես մեղքի մեջը, ու հետո դու գիտեք, մեղքը այստեղ միայն մահ որ գրված է, սա ֆիզիկական մահ չի միայն, այն նաև հավիտենական մահ է, որ մենք գիտենք դժոխք է կոչվում և մենք պետք է զգույշ լինենք այդ ամենից, որպեսզի հանգած չխապլվենք ու չընկնենք այդ վիճակի մեջ, որ կոչվում է մեղ։ Եկեք մի անգամ էլ կարդանք, եպես ասած, մենք մի երկու անգամ էլ կնոջի կանանք էսա, եպես ասած 4 գլխի 19 համարը, դեսեք ինչ է ասում, կկնենք նոր։ Եվիսյանը 4 գլխի 19 տեսիր, որ անզգայական իրենց անձերը պատնեցին անարգության, ամեն պղթության գործերի մեջ, ականությունով։ Սեր տարերով գրված է, որ անզգայացած իրենց անձերը մատնեցին անարարության։ Հետաքրքիր է, գիտեք, նորից եմ ասում, երբ որ ինչ-որ մեկը սխալ վիճակի մեջ է ընկնում, ու ընկնում է վատ վիճակի մեջ, նա միշտ ընտրում է վրացական խոսքը, դաբանի հոպել, այն մարդում, որին վրա կգցի իր ամբողջ մեղքը, ու ասի, որ նա է հեռավորը, բայց ստեղ պարզ գրված է, տեսեք, որ անզգայացած իրենց անձերը կցեցին, մատնեցին, կցեցին այդ վիճակի մեջը։ Այսինքն, եթե մենք ինչ-որ մի բան մեր կյանքի մեջ կատարվեց, թե գուզե որևիցե մեկը մեզ օգնեց, ինչ-որ մի բանով մեզ օգնեց, որ մենք ընկանք մեղքի մեջը, երբ որ կկամենենք Աստծո առաջը և պատասխան պետք է ստանանք Աստվածանից, մենք երբեք չենք կարողանա արդարանալ մեր մեղքի պատճառով, որ գիտես ո՞վ Աստված, այ այն մարդն էր մեղավոր, որ ինձ իմ մեղքի մեջ գցեց։ Աստված մեզ զգուշացնում է, որ մենք շրջապատված ենք անորեն մարդկանցով, մինչև անգամ եթե հավատացյալ մարդիկ է լինել, հավատացյալներ են կարող են պատճառ դառնալ մեր մեղքերի, բայց պատասխանատուն մեր մեղքի պատճառով, մեղքի համար մենք ենք տարող Աստծո առաջը, և դրա համար պետք է մենք զգուշ լինենք ու չընկնենք այնպիսի վիճակի մեջ, որոնց մեզ կհեռացնի Աստվածանից։ Առաջին Տիմոթեոս 4 գլուխ, առաջին երկրորդ համարը, մենք անցյալ անգամ դրա մասին խոսացինք, ես ուզում եմ մի անգամ եմ իջեցնել ձեզի, որպեսզի մենք կարողանանք ել ավելի հաստատվել, որ ամեն ինչի մեջ, ինչ որ կոչվում է սխալ, կամ մեղ, կամ ես վատ վիճար, երբ որ մենք ընկնում ենք, պատճառը առաջի հետ մենք ենք, տեսեք ինչ է ասում, Պերոյ Ծիրափիել 4 գլուխ, 1-րդ տարի սիխի, և հոգին հայտնի ասում է, թե հետին ժամանակներում ոմանք հավատքից կհեռանան, նաև չի ասում, կհեռացնեն հավատքից, ինքը ասում է կհեռանան հավատքից, և ինչ է, ինչ կատարվում, և մտիկ կտան բոլոր հոգիների և դեղերի վարտապետություններին, ստախոսների կերծավորությանով, որոնց խշտնտանքը տաղված է։ Գիտեք, այս վիճակը, որ մարդիկ ունեն այսօր, ու հնարավոր որ մենք եմ ունենանք այդ վիճակը, մենք պետք է գիտենանք, որ ամեն գործողությունների պատասխանը մենք պետք է գիտենանք։
Ձերը քուրիապարներ, սիրելի բարեկամներ, մեր պատիտան, մենք չենք կարող, ինչ որ մեկի մեր կատարած սխալ գործողությունները համա ուրիշին մեղավոր համարել ու դրանով արդարանալ, արդարություն հնարավոր չի։ Մենք դա անում ենք ցավոք մի անգամ, բայց այդ դժվարությունը, այդ վիճակը, սխալ վիճակը, եւ մենք պետք է գիտենանք, որ դա դրանից պետք է մենք ազատվենք։ Իրեք, եթե մենք կարծում ենք, որ եթե մենք արդեն մկրտվել, ապաշխարել ենք, մկրտվել ենք ու դարել ենք ճշմարիտ եկեղեցու անդամներ, ամեն ինչ ինչ-որ սխալական է, մեզանից արդեն հեռացած է, մենք շատ սխալվում ենք, որովհետև միջև մեր կյանքի մեջ է, քանի որ ֆիզիկական մարմնի մեջ ենք գտնվում, քանի որ Սատանան դեռ շարունակում է իր գործողությունը, մենք պետք է զգուշ լինենք, որովհետև մենք էլ կարող ենք հեռանալ Աստծանից։ Մի հատ օրինակ եմ ուզում բերել։ Աստուծո խոսքի մեջ մեկ շուշուտ եք օրինակը բերում, Աստուծո խոսքի մեջ միտեղ մի անուն է տված, որը Պողոս Առաքյալի հետ միասին, ոնց որ ասում են, զինակից էր, գործակից էր, ծառայակից էր, եւ այդ գաղափարը գրված է Կողոսացու 4 գլխի 14 համարում, ուշադիր ցեցեք ինչ է ասում Պողոս Առաքյալը, գիտեք հետաքրքիրը ինչ է ասում։ Երբ որ մենք տեսնում ենք այսպիսի օրինակներ, մենք պետք է ասենք, ոնց որ ասում են, ամեն ձևով ավելի զգաստ լինել ամեն ինչի վրա, որովհետև եթե օրինակները տված է Աստծո խոսքի մեջ, ուրեմն դա հնարավոր է։ Մի անձնավորություն կա, երբ որ Պողոս Առաքյալը ծառայում էր իր ծառայության ժամանակը, որի անունն էր Դեմաս, մենք խոսացել ենք դրա մասին, տեսեք ինչ է ասում Կողոսացու 4 գլխի 14 համարը, Կալացյանը 4-ը գրողա 14-ը, «Բարև Դավիթ, ձեզ բժիշկ Լուկա սիրելին, Եթե դեմաս, դուք գիտեք, որ ամեն թղթերից հետո, թղթերի վերջումը, Պողոս Առաքյալը, որ եկեղեցուն ուղարկել է թղթերը, նա բարևներ է տալիս և ներկայացնում է իր զինակիցներին, իր ծառայակիցներին։ Եվ այսօր ինքը, բացի սրանից, որ ինչ որ մենք այսօր երկու անձնավորության մասին ենք կարդում, դուք գիտեք, արդյոք այնտեղ էլի բազմաթիվ անձնավորության մասին է գրված, այստեղ գրված է, որ մի մարդ կա, որն Պողոսի հետ միասին ծառայում է, Դեմաս անունով մարդ, և անցավ ժամանակ, շատ քիչ ժամանակ, գիտեք, որովհետև Պողոս Առաքյալը այն ժամանակ, երբ որ գրում էր այս թուղթը, Պողոսացու թուղթը, նա գտնվում էր բանտի մեջ, և անցավ ժամանակ, դուք գիտեք, որ ինքը երկու անգամ բանտարկվեց, առաջի անգամ բանտարկվեց, հետո նորից ազատվեց, երկրորդ անգամ նա բանտարկվեց ու դրանից հետո նրան գլխատեցին։ Երկրորդ բանտարկության ժամանակ արդեն որ վերջ էր գալիս, երկրորդ Տիմոթեոս 4 գլխի 9-10 համարներում տեսեք ինչ է ասում Պողոս Առաքյալը. Второй Тимофея, 4 глава, 9 и 10 стихи. Еще речется, где он? Кичарат, мы те сам, когда тема сарану вехнер, он повоси хэт горзакице. Штапи рошут из мод газ. Вы видите, тема са, пчаты вы сэцэк, эн нынь тема са, инчо жаманакин повоси зинакице, царайакице, тогэц инц, ев ашхара сирец, ев гнас тесамонеке. Հիմի հետի երկու մարդու մասին է գրված է, գրված է Կրեգեսը գաղատի հետ, Տիտոսը ժամատի հետ, Լուկասը միայն ինձ համար, երկու անձնավորություն ինչպես Դեմասը հեռացան, Պողոսից գնացին, բայց երկուսին ասին ոչինչ գրված չի, նա երևի գնացին իրենց ծառայությունները անելու, բայց Դեմասին ասին շեշտված է, որ նա սիրեց աշխարհը և գնաց, ուր գնաց, աշխարհ գնաց, ուրով ինչ որ սիրում է նաև գնում է, Հովհանես Առաքյալը ասել գրված չունենք մենք, բայց ուզում եմ հիշեցնել, երկրորդ Այրիլ առաջի թղթի երկրորդ գլխի 15-17 համարներում մեզ հիշեցնում են, որ մեր աշխարհասիրությունը մեզանից պետք է հեռացվի, մի սիրեք աշխարհը և այն ինչ որ աշխարհի մեջ է, որովհետև ինչ որ աշխարհասիրությունը, եթե մարդու մեջ չկա աշխարհասիրություն, այնտեղ Աստծո սերը չկա, հոր սերը չկա, սիրելի քուրեք, եթե մենք տեսնենք մեր մեջը, որ մենք ձգտում ենք այս աշխարհին, աշխարհի բաները կա, որոնք սիրում ենք, ուզում ենք, փափագում ենք, ցանկանում ենք, և շատ անգամ այս աններ ցանկությունները հետագայում բերում են շատ ցավալի վիճակի մեջ, մենք պետք է մտածենք մի կարևոր բան, մենք ուզում ենք հավատարական կյանք ժառանգել, և դրա փափագը մեզ բերել է այսօր եկեղեցի, դրա մենք մեկ եկեք, մենք չենք եկե դրանով ուղղակի ժամանակ անցկացնենք, մենք եկել ենք, որ Աստվածանից դասիրակվենք, որ չընկնենք այն վիճակի մեջ, որ կորցնենք այդ հավետարանական կյանքը, և Աստված մեզ զգուշացնում է, որ եթե մեր մեջը շարունակում է
ունենալ աշխարհի աշխարհի հանդեպ, ձգտում ունենալ, ուզում են, այս են ուզում, մենք ուզում, եւ ամեն ինչ աշխարհային, գիտեցեք որ վերջի վերջում դա մեզ կհերացնի աստվածանից։ Մեր աղոթքի նշանակությունը, մեր կարևորությունը Տեր պահպանի մեզ չարից, հիշում եք չէ հայրը աղոթքի աղոթքապլանի մեջ ինչ է գրել, մեզ պահպանի չարից, որտեղ չար ամեն ինչ անում է, որպեսզի մեզ աշխարհի հետ միացնի, վերադարձնի այն վիճակի մեջ, որտեղ որ մենք գտնվում ենք, ինչ պետք է անենք։ Մենք այսօր մի քիչ խոսանք նրա մասին, մյուս կիրակի էլի կա, եթե Տերը կյանք տես, էլի խոսանք, բայց տեսեք Պետրոս Արաքյալը ինչ է ասում, ինչ խորհուրդ է տալի մեզ։ Առաջի Պետրոս երկրորդ գլուխ, այս համարները ինչ որ մենք հիմա կարդում ենք, մենք շատ անգամ ենք կարդացել, բայց ոչ մի օգուտ չի տա մեր կարդալը, եթե մենք մեր պրակտիկ կյանքի մեջ չօգտագործենք այն։ Առաջի Պետրոս երկրորդ գլուխ, առաջի երեք համարները, Պերոյ Պետրատարայ գլավա, Պերոյ Պրիսիխա, շատերը ասեցեք ինչի ասում Պետրոս Արաքյալը մեզ, արդեն գցելով ռուսերենում գրված ատլաժիվ, ես չեմ համաձայն այդ բանի, այդ թարգմանությանը, որովհետև եթե ինչ-որ մի բան դեն ենք դնում, նա կարող է վերադառնալ, բայց դեն գցելով ուրիշ գաղափար է, արդեն գցելով ամեն չարությունը եւ ամեն խաբերությունը եւ կերծավորությունները եւ նախանձը եւ ամեն չարախոսությունը, նորածին երեխաների պես ցանկացեք այն բարավոր անխարդապ կատին, որ նրանով աճեն դեպի փրկությունը, եթե ճաշակել են Տերը հարցը։ Հետաքրքիր է, դեք եթե այս ցանկը դեմա, մենք այստեղ չենք տեսնում, արդեն գցել մարդասպանությունը, գողությունը, օրնկությունը եւ ուրիշ բաները, այստեղ գրած այն բաները, որ շատ մարդիկ համարում են անշարժ բան, դե ինչ այն, մի քիչ չարություն, ինչ է, լավ, չարություն, մի քիչ խաբերություն, մի քիչ կերծավորություն, մի քիչ նախանձ եւ ուրիշ մի քիչ, օրինակ, մի քիչ նեղացկոտություն։ Գիտեք, երբ որ մարդու մեջ չկան այս բաները, նրանք խանգարում են Աստծուն մոտիկանալու։ Երբ որ մարդ օրինակյանը նեղացկոտ մարդ, դա գիտեք, այսօր շատ մարդիկ կան նեղացկոտ են, մի բան չասես, հանկարծ մի բան առավել չասես, կնեղանա եւ վերջ։ Բայց մենք պետք է գիտենանք, որ երբ որ մենք նեղացկոտ ենք, երբ որ մենք ամեն ձևով ձգտում ենք մարդկանց ցույց տալու զգուշերի հանդեպ, որ հանկարծ մի բան չասես, եթե ես նեղացա, թող ու բախի, գիտեցի որ դու խանգարում ես քեզ մոտիկանալու Քրիստոսին։ Ոնց ընդ ոչ բան չկա, նեղացա, ուրեմն ի՞նչ է, աշխարհում շուտ չկա։ Բայց դա շատ վատ վիճակ է, սիրելի քույր եւ Աստված Պետրոս Արաքյալի միջոցով մեզ ասում է, որ դա պետք է դեն գցվի։ Ես չգիտեմ դուք դեն գցել բանը ինչ եք ասում, ինչ եք մտածում, բայց ես մտածում եմ մի բան, մենք դեն ենք գցում այն, ինչ որ ախտ ենք անում, ճիշտ է չէ, ոչ մեկը լավ բանը դեն չի գցի, ասենք դու գիտեք որ ախտի արկը մեծ արկը է, որ մարդիկ ախտ են բերում տարբեր տեղերից, եւ գիտեք ինչն է հետաքրքիրը, որ մարդիկ որոնք ոմանք մտածում են որ դա ախտը բերում են, գցում են շատ լավ բաներ, աչքը չես դարձի, ուրիշներ դարձանում տանալու, ախպի մեջ գցած բանը վերցնում տանում ենք դու, որովհետև մեկի համար կարող է դա ախպը, մյուսի համար դա լավ բան է, բայց մենք պետք է գիտենանք որ եթե Աստված մեզ ասում է որ յուրաքանչյուր սխալ բան դա շատ փոքր է, շատ անմեղ հարցեր մեր կարծիքով, գիտեք այսպիսի արտահայտություն կա անմեղ սուտ, այսի մարդկային հնարած բանը, դա իրականում այսպիսի արտահայտություն Աստվածաշնչում գոյություն չունի, սուտը մնում է սուտ, սուտը երբեք անմեղ չի եղել, կամ թե չէ դե գողացա, վերը ինչ մի փոքր բան գործարանից դուրս բերեց, կամ ֆաբրիկայից դուրս բերեց, մարդուց խմ չգողացա, ջեբը չմտա, կամ տուն չթարամեց, ֆաբրիկա էլ շատ անդեղ մի փոքր բան վերցեցի, ինչ եղավ, բայց ով է իր ամտը մեզ հետ բան անում, ամեն ինչ ինչ եղավ գողություն ա կոչվում, փոքր ա թե մեծ ա, ամեն ինչ գողություն ա կոչվում, եւ Աստծո խոսքի մեջ ոչ մի անգամ Աստված չի ասում ասեղի գողը ոչինչ, բայց ուխտի գողը դա մեծ պատասխանատար տակ է գրում, Աստված ասում է որ ասելի գողն ու ուխտի գողը նույն գողն են, ու դրա համար ոչ մի բան անմեղ գողություն չունի, ամեն ինչ Աստվածանից հանդիմանված է, եւ մենք պետք է գիտենանք մի կարևոր բան, որ գիտեք այս պրոցեսը որ մարդը ընդունում է մերքի մեջ, նայեք ինչ է արվում, էլի նորից վերադառնանք եթե ասած 15-րդ գրքի նորություն 4-րդ գրքի 19-րդ համարը, եւ Եվիսյանում 4-րդ գրքի 19-րդ, որ անզգայական իրենց անձերը մատնեցին անարգության ամեն պղծության գործերի մեջ ագահությունով, տեսեք սերտ արարը ուշադիր լսեցեք ինչ ասում,
ամեն պխտության գործերի մեջ ագահությունով, բնագրի մեջ ագահություն գործություն չունի գրված, բնագրի մեջ գրված է անկուշտություն, ռուսերեն կարծեմ գրված են մնասիտ միստ։ Եդեք երբ որ մարդը ինչ-որ մի բան անում, եւ այդ բանը սխալա, եթե սկսեց ընկնել այդ վիճակի մեջ ու գլորվե, հիշում եք օրինակ գրեցի ես, մի մեծ քար վերցնենք, սալի գլխին դնենք ու ընդդեմից գլորենք, այդ քարը, եթե նոր-նոր սկսել է իր թափը, կարելի է կանգնեցնել, բայց երբ որ նա թափը ավելացավ ու սկսեց ուժեղ գնալ, ոչ մի բան չի կանգնեցնի, ու դու գիտեք են օպերսը, որ ասում են, դեր դեր 26-ով երկա քարեր ա գալու ներքև, ի՞նչ ա պատահում, որ եթե տեսել եք այդ նկարները կամ կինոները տեսել եք, երկա ծառեր, մեծ ծառեր, մեծ բանը, ամեն ինչ քանդելով իրա տանում ա, մենք պետք է գիտենանք, որ եթե մեր ներքի թափը դեռ նոր-նոր ա սկսել, մենք էլ կարող ենք կանգնել, եթե թափը ավելացավ ու սկսեցինք ուժեղ գլորվել ներքև, ոչ մի բան չի կանգնեցնի։ Ու այնտեղ առաջանում է մի այսպիսի բան, մերկի հանդեպ անկշտություն, ուտում է ու չի կշտանում, մարդիկ եսօր, տեսեք ինչ վիճակի մեջ են գտնվում, մարդիկ միլիարդներ են վաստակել, շատ հնարավոր է միլիարդները մարդիկ վաստակել են ինչ-որ աֆերայի միջոցով, բայց դուք տեսնում եք, որ շատերը, ես ամենի մասին չեմ խոսում, բայց ոմանք, որոնք որ ընկել են այդ վիճակի մեջ ու շարունակում են իրանց միլիարդները վաստակել, նրանց մեջը անկշտություն է, ես ուզում եմ հիշեցնել մի կարևոր բան, ինչ է նշանակում միլիարդ, դա հազար միլիոն, այսինքն 9000 զրոներ, որոնք մա, եթե մենք հաշվենք, գիտեք ես չեմ ուզում այդ ստատիստիկան շատ խորանալ, բայց եթե հաշվենք, որ դու մի միլիարդ ինչքան ժամանակ կարող ես ծախսել, եթե դու շատ շղայլ ծախսես, այդ մի միլիարդը ոչ թե քեզ այդ քո, ոնց որ ասում են, թորներին կհասնի, բայց մարդիկ շարունակում են անկշտության մեջ ընկնել, շարունակում են վաստակել, ի՞նչն է պատճառը, մեղքը որն որ մարդու մեջ մտնում է այս ագահություն, դու գիտեք չէ, ագահություն Պողոս Առաքյալը Պողոսացած թղթի մեջ նաև կոչում է կրապաշտություն, ագահություն լյուբաստիժանի, ըստ հարստության հանդեպ ցանկություն, ու ինչքան շատ է ընկնում այդ մեղքի մեջ, այնքան ավելի ու ավելի մեծանում է մարդու վիճակը, ու եթե մենք մարդիկս ինչ-որ մի հնարություն ունենք ընկնելու այդ վիճակի մեջ, գիտեցեք որ մեզ օգնող կա Սատանան, ամեն օրը պատրաստ է մեզ օգնելու, որ մենք ընկնենք այդ ագահության մեջ, ու այնտեղից դուրս գալու հնարությունը շատ դժվար կլինի, դրա համար մեր Աստված մեզ ուժ ա տվել, և այդ ագահությունը կամ անկշտությունը, որն որ մարդու մեջ առաջանում է, պետք է կանխվի հենց սկզբից, եթե դա չկանխվեց, դա մեզ շատ մեծ դժբախտության առաջ կբերի։ Պողոս Առաքյալը բացատրելով այս կարևոր գաղափարները, մեզ հիշեցնում է, որ այդ ամեն ինչ, ինչը կարող է կատարում մեր կյանքի մեջ, դա Քրիստոսից չի։ Ուշադրեք սկսեք ինչ է ասում Եփեսացիներ 4 գլխի 20 համարը, Իվիսանը 4-րդ գլխի 20-րդ համարը, բայց դուք Քրիստոսին այդպես չսովորեցիք, այսինքն եթե մեր կյանքի մեջ ինչ-որ բան կա, որը մեզ Քրիստոսին մոտիկանալու խոչընդոտ է դառնում, խափան է դառնում Քրիստոսին մոտիկանալու, Պողոս Առաքյալը հիշեցնում է, դա Քրիստոսից չի, դա Աստվածից չի, դա չարից է, ու ավելի կասեմ, դա ձեզանից է, ձեր մարմնի ցանկություններից է, որ շատ անգամ դու ցանկանում է և այդ ցանկությունը ձեզ քաշում է դեպի մեղքը, Քրիստոս այդպես չի սովորեցրել, Քրիստոս ամեն ձևով ուզում է մեզ սովորեցնել, որպեսզի մենք նայենք նրա կյանքին, գիտեք մենք ֆիզիկական չենք տեսել Քրիստոսին, այն ժամանակ երբ որ նա այստեղ գործում է, մենք չկայինք ֆիզիկապես ծնված, բայց Եբրայացու թղթի հեղինակը տեսեք ինչ է ասում, Եբրեական 13:8-ից 10-ը, մտիկ տանք հավատքի զորակղին և կատարողին Հիսուսին, որ իր առաջի դրված ուրախության փոխանա խաչը հանձն արա և ամոթը արհամարելով Աստուածո աթոռի աջ կողմը նստեց։ Գիտեք, երբ որ Եբրայացու թղթի հեղինակը մեզ սկսում է բացատրել, թե ինչպես մենք պետք է մենք ձևավորենք մեր կյանքը և ինչ է պետք է լինի մեր, ոնց որ ասում են, ոգեշնչման աղբյուրը, որ մենք ինչով պետք է մենք ոգեշնչվենք, որ կարողանանք այս կյանքը ապրել, մեզ այսպիսի խոսքի ասում, մտիկ տվեք, մտիկ տանք, գիտեք մտիկ տանք չի նշանակում նայել, մենք այսօր հնարավորություն չունենք նայելու մեր Հիսուս Քրիստոսի ֆիզիկական կյանքին,
բայց այս խոսքը, այս ճշմարիտ խոսքը, որ Աստված մեզ ուղարկել է, մեզ հնարություն է տալի ու բաց է անում Քրիստոսի կյանքը։ Սիրելի քույր, մենք տեսնում ենք Քրիստոսի կյանքը ինչպիսին է։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ինչպես է ապրում այս կյանքի մեջ։ Նայեք ամենահետաքրքիր բանը, ինքը լինելով Աստված եւ Աստծո որդի, ինքը հավատացություն չհամարեց, ինչպես Ֆիլիպացիոս թղթի մեջ է գրված, Աստծուն հավասար լինելու, այլ իր անձը մնայնացրեց։ Գիտեք ինչ դժվար է, երբ որ մարդը ինքը իրեն ցածրացնում է։ Հեշտ է, երբ որ ուրիշներն են մեզ ցածրացնում, եւ դա շատ անգամ շատ ցավալի է։ Բայց երբ որ մենք ինքներս մեզ ցածրացնում ենք, շատ դժվար է։ Բայց այստեղ չի գը Ֆիլիպացիոս թղթի մեջ չի գրված ցածրացրել, այնտեղ գրված է ունայնացրեց, ունի չիջի։ Այսինքն համարը հողին հավասարացրել։ Ինչի համար, գիտեք, նա իր համար փառքի համար փառքի մեջ կա, ու նա միշտ կարող է փառքի մեջ մնալ, բայց սիրելով մեզի, ու մեզ հնարավորություն տվելու տալով, որպեսզի մենք հավետարանական կյանք ունենանք, ոչ միայն եկավ նա մեզ համար զոհ լինելու։ Գիտեք, շատերը կարող են միայն մտածել, որ Հիսուս Քրիստոս եկավ միայն զոհ լինելու, ոչ, այլ նաև օրինակ ծառայելու մեզ, որ մենք կարողանանք գիտենանք ինչպես պետք է ապրել, նայելով նրա կյանքին, ամբողջ 4 հավետարանիչները տարբեր կողմերից Հիսուսի կյանքն են տեսել, ցույց տալի երկրավոր կյանք, գիտե՞ք, որտեղ ինչպեսի կյանք ունեցավ Քրիստոսը, ինչպես էր նա մարդկանց հետ շփվում, ինչպես էր նա մերկի հանդեպ ուներ, ինչ հարաբերություն ուներ մերկի հանդեպ, ինչպեսի կտրուկ գործողություններ էր կատարում, երբ որ տեսնում էր մերկը, հիշում եք, չէ, տաճարը մտավ, այնտեղ տեսավ, որ մարդիկ շատ վատ վիճակի մեջ են գտնվում, Աստծու տաճարը դարձրել էին ավազակների այլ, մարդկանց գրպում էր, ինչ արեց, թողեց դուս եկավ, չէ, վերցրեց խարազանը, մտրակ սարքեց ու ամեն ինչ ինչ որ կար մարդկանց դուրս արեց, սեղանները շուտ տվեց, առասունների թոկերը կտրեց, թրջունների թոկերը կտրեց ու հիշում եք ինչ կարևոր բան ասել. «Իմ հորտունը աղոթքի տուն է կոչվում, իսկ դուք դարձրել եք ավազակների այր»։ Ոչ մի անգամ, ոչ թե մենք ինքներս ընկնենք մեղքի մեջ, այլ մեղքը պետք է չհանդուրժվի մեր կողմից, եթե որևէս մեկը կատարում է, եթե հնարավորություն կա սիրելի քույր, մենք պարտավոր ենք մեղքը հանդիմանել, մենք պարտավոր ենք մարդկանց ասել, ով էլ լինի նա, անհավատ լինի թե հավատացել, մենք պետք է հասկացնենք մարդկանց, որ մեղքը ոչ մի անգամ լավ բանի չի բերում, նա կբերի հավետարանական կորուստի։ Եվ գիտեք, երբ որ Եբրայացի թղթի հեղինակը մեզ ներկայացնում է մեր Հիսուս Քրիստոսի կյանքի կյանքը, նա ասում է՝ ուշադրություն դարձրեք նրա կյանքին։ Տեսեք դեռ ո՞նց ապրեց։ Ու միայն այդ ձևով կարելի է այս կյանքի մեջ խուսափել մեղքից և չընկնել այն անհոգության մեջ, որոնով այսօր աշխարհի մեծամասնությունը գտնվում է։ Այն մենք կարողանանք հակառակել մեղքին և փառքի Աստծո փառքի մեջ մտնել հավետարանս հավետարանից նրա միասին ապրելով։ Եթե ասած չորով գրու 21 համար շատերը ասացեք այս շարունակում ենք մեկ այս գաղափարները, գիտեք ամենաուղղատը ինչ է մարդու կյանքի մեջ, ամենաուղղատը այն է, որ մարդու համար այս գիրքը անուշադրության կենտրոն է, նա կարող է շաբաթը մի անգամ, ամիսը մի անգամ կարդալ, այն էլ ունենց իմիջիայլոց կարդալ, միջին անգամ, եթե մենք ամեն օր ենք կարդում, ու այս գիրքը մեզ համար ոչ թե կարդալու, այլ ուսումնասիրելու առարկա չի, մենք որպես հետեք չենք կարողանա հասկանալ, ինչ է ուզում մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզանից, որպեսզի մենք ապրելով այս կյանքի մեջ խուսափենք հավետարանական կորուստին։ 21-րդ համարը ինչ ասում։ Եթե նրանից լսեցիք և նրանով սովորեցիք, ինչպես որ ճշմարտությունն է Հիսուսում, եթե գրված է, գիտեք, մենք այսպիսի մի կարևոր բան եմ ուզում ձեզ ասել, անցյալ անգամ էլ ասացի, ուզում եմ կարկալել, մենք ունենք մարդկային հեղինակություններ, մարդկային հեղինակություն, ավտորիտետ չի լավիսկը, եթե նորմալ բան է, եթե այսօր դուք 21 տարվա իմ ծառայությունից հետո ինչ որ հեղինակություն եմ ես ձեր առաջ ստացել, փակ ասում, ուրեմն ես ճիշտ ծառայության մեջ եմ գտնվել, բայց դա չի նշանակում, որ դուք այնքան պետք է ինձ վստահեք, որ ես կարող ինչ եմ ասեմ, դուք ոնց որ հավատ յուղի նմակ ընդունեք։ Ես խնդրում եմ այդպեսի բան չանի, որովհետև հեղինակությունը մի կողմն է, բայց Աստծո խոսքը մի կողմն է, և դա շատ կարևոր է, որպեսզի մարդը միշտ ստուգվի Աստծո խոսքի միջոցով։ Գիտեք, Աստծո խոսքի մեջ միտեղ մի շատ կարևոր բան է գրված, և ես ուրախ եմ, գիտեք, որ այդպեսի բան գրված, այդպեսի օրինակ։ Մենք գիտենք, որ այսօր ամենամեծ հեղինակություն ունեցող մարդիկ, որոնք ապրում են այս երկրագնդի վրա, դրանք առաքյալներն են։
որոնցից սկսվեց եկեղեցու հիմնեցին եկեղեցին Սուրբ Հոգու միջոցով, որոնք այս ինչ որ մենք հիմա այսօր ունենք, այս խոսքերը, թղթերը նրանց միջոցով Աստված գրել է եւ մեզ հնարավորություն է տվել, որպեսզի մենք դաստիարակվենք նրանց միջոցով։ Բայց այդ բավականին բարձր հեղինակություն ունեցող մարդիկ նույնպես ժամանակին ստուգում են մարդկանց կողմից։ Դեռ այս գիրքը գրված չէ, դեռ չկար ավետարան, դեռ չկար այն ճշմարիտ խոսքը, որը այսօր մենք ունենք։ Մարդիկ վերանացի են ներկայացվում մեկը մեկին, որ գիտեք այնպիսի վիճակ կա, գործ առաքելով թղթի մեջ առանձնապես, երբ որ առաքյալները գործում են եւ Աստվածանից ստացած հայտնությունները տանում են մարդկանց ներկայացում։ Եվ քաղաք է, քաղաք գյուղ է, դու գնում ես եւ քարոժում ես։ Գիտեք, մի տեղ գնացին նրանք, որը կոչվում է Բերիա, ռուսերեն ասում են Բերիա։ Այդ քաղաքի հավատացյալները նա գնացին ուղղակի սինագոգա, ժողովրդ գնացին, որտեղ որ հրեաներ են։ Իսկ դուք գիտեք, որ այն ժամանակվա ամենագիտուն մարդիկ Աստծո խոսքից հրեաներն են, որոնք որ գիտեն Աստծո խոսքը, եւ գիտեք ինչն է ինձ ուրախացնում, որ չնայած Պողոսի հեղինակությանը, ավտարիծ է Ապոստոլ Պավլը, որ ես համոզված եմ, որ այսօր բոլոր առաքյալներից ավելի բարձր Պողոս առաքյալը, ես իմ կարծիքով եմ ասում, չգիտեմ ոնց կմտածի, բայց միևնույն ժամանակ այդ հեղինակավոր մարդը, երբ որ գնաց քարոզելու Աստծո խոսքը, տեսեք ինչ է ասում գործ առաքելոց 17-րդ գլուխ 10-ից 11 համարները։ Ձիանի Ապոստոլ Սիլվասը գլավա 10-ը յազին ստիսիքի։ Բայց եղբայրները Պողոսի և Շիուրիային շուտով գիշերան ճանապարհ կցեցին դեպի Բերիա։ Որեն, որ այնտեղ հասան, պարզ է, հավատացյալներ, առանձնապես առաքյալներ, ինչ պետք է անեն, երբ որ նրանք այնտեղ հասան, գնացին հերաների ժողովարանը, սինագոգա։ Բայց սրանք ավելի ազնիվ, այսինքն բերիացիները, բայց սրանք ավելի ազնիվ են, քան թե նրան, որ Թեսալոնիկացիներն են, որ խոսքը բոլոր հոգեվարության ընդունեցին։ Պարզ է, ոս, ապրում եմ քեզի, լսում եմ քեզի, ընդունում եմ, բայց ես ուզում եմ մի բան անել, ես ուզում եմ համեմատել Աստծո խոսքին։ Իրականում այդպես է, թե չէ, նայեք ինչ է ասում, որ խոսքը բոլոր հոգեվարության ընդունեցին, ամեն օր գրքերը քննում են, թե այսպես է, հետաքրքիր է, չէ՞։ Գալիս եմ, հիմա իմացել եմ, Պողոս առաքյալը բավականին աստվածապաշտ անձնավորություն էր եւ նա ուներ աստվածանից հայտնություններ, դու գիտեք, չէ՞, երկրորդ Կորինթացոց 12-րդ գլխի մեջ մենք կարդում ենք այսպիսի երանելի համարներ, որ Պողոս առաքյալը ասում է, այստեղ գրված չի, բայց երևի դուք կհիշեք, ասում է հայտնության առավելության պատճառով, այսինքն աստվածանից այնքան նա հայտնություններ է ստանում, որ ասում է, երբ կարծես թե պետք է ես գորոշության մեջ եմ, բայց Աստված միջամտեց եւ ինձ տվեց խաչ իմ մարմնի մեջ, այնտեղ գրված է, որպեսզի չգորոշանամ։ Ու այսօր մենք տեսնում ենք մի կարևոր բան։ Բերիացիները ունեին փափակ Աստծո խոսքը, նրանք գիտեին ով է Պողոսը, բայց միևնույն ժամանակ ասում ենք, Պողոս եղբայր, մենք ձեր քեզ հարգում ենք, մենք քեզ սիրում ենք, բայց ուզում ենք, որպեսզի քո ասած խոսքերը եւ Աստծո խոսքի մեջ գրված բառերը իրար համապատասխանեն, եթե չէ կներես։ Ես նորից եմ պատրում, ինչքան եմ ուզում այսօր մարդը լինի հեղինակություն ունեցող, ով էլ որ նա լինի, նա պետք է լինի մարդ, նա միշտ մարդ է լինում եւ նա սխալական է, ինչ աստիճանի որ բարձր լինի ինքը հոգեորապես, նա մարդ է եւ սխալական է, եւ բոլոր այդ խոսքերը ինչի որ դուք լսում եք, ըստեղից կյանի թե կանաբանը համակարգչի կոմպյուտերի միջոցով, ամեն խոսքերը պետք է քննարկվի Աստծո խոսքով։ Եթե այն խոսքը ով էլ որ լինի չի համապատասխանում Աստծո խոսքի, մենք պետք է ասենք կներես հետը, մենք չենք ընդունի այդ բանը, որովհետև քո ասած խոսքը եւ Աստծո խոսքը հակասում են իրեն, պրատիվարիչի դրուդրուդը, ու դրա համար Աստված մեզ հնարավորություն է տալու, որպեսզի մենք մտածենք դրա մասին։ Նայեք ինչ ասում Հակոբոս առաքյալը, Հակոբոս առաքյալը նույնպես մեզ ներկայացնում է շատ կարևոր գաղափար, Յակոբ 1-ի գլավա 16-18 սեղի, մենք կարդացինք Հակոբոսի առաջի գլխի 13-15 համարը, մենք հիմա կարդանք 16-18 համարը։ Գիտեք ինչն է ամենակարևորը, որը մեզանից յուրաքանչյուրը պետք է հասկանա, մենք մինչև անգամ եթե արդեն Աստծո զավակ ենք դարել, սատանայից ազատված չենք, սատանան այսօր ավելի է մեզ հետապնդում,
որովհետև կորցրել է մեզ, ուզում է վերադարձնել ու ավելի ջանք է անում, որպեսզի մեզ վերադարձնի իր մոտ, որ մենք իրար հետ միասին հավետարանական կորստի մեջ լինենք։ Լսեք ինչ է ասում։ Մի խաբնվիք։ Հենց սկզբից Աստված իր հակերի միջոցով շեշտում է, մի խաբնվեք։ Իմ սիրելի եղբայր, ամեն բարի տուրք և ամեն կատարյալ պարգև դերերից է իջնում, լույսի հորից է, որի մեջ բնա փոփոխություն կամ դարձվածքի շուկ չկա, նա կամենալով ծնել մեզ ճշմարտության խոսքով, որ մենք նրա առավածների երեխային լինենք։ Լսեք, հետաքրքիր բանը ինչ է։ Ինչ որ մենք այսօր ասացինք, ինչ որ դուք լսում եք, լսել եք ու շարունակում եք լսել, ինչ որ հերիքը լսել, եթե տերը կյանք պահես, ինչ որ հետո դուք կամպյուտերի միջոցով կարոզներ կլսել, որ ես կոչ եմ անում, որ այսօր կամպյուտերի մեջ, YouTube-ի մեջ շատ բազմաթիվ կարոզներ կան, որոնք որ բավականին հարուստ են հոգեորապես, ու ես կոչ եմ անում, որ լսեցեք, բայց ինչ որ լսել, եթե սրա հետ, ինչ որ մի հակասություն կա, այդ գաղափարները մենք իրանք չունենք ընդունելու։ Ասում եմ մի խաբնվեք, գիտեք, ամեն ինչ ինչերը գալիս է լավը, բարի տուր և կատարյալ պարգև, դա ասում է մարկանցի չի, վերևից Աստվածանից է։ Մենք գիտեք, որ Աստվեց այսօր միայն մենք միջոցունի մեզ հետ միասին խոսալու։ Եթե ժամանակին երազների, հայտությունների միջոցով, կան եսի մերի ուրիշ ինչոր միատ միջոցներով է գործում Աստված, այսօր նա խոսում է իր որդու միջոցով, այս խոսքի միջոցով։ Եվ այս խոսքը արդեն կատարված, վերջացված խոսք է, այս խոսքին ավելացնել, պակասացնելու կարիք չունի։ Մենք պետք է գիտենանք, որ այս խոսքը արդեն վերջացած, կատարած, վերջացած է, ու եթե ինչ-որ մի բան մենք տեսնում ենք այս խոսքի և մարդու ասած խոսքի մեջ, տարբերություն, ուրեմն գիտեցեք, որ այդ մարդը իրանից է խոսում։ Եվ դա ոչ բարի տուրք է և ոչ կատարյալ պարգև, որը հորից է իրանիչում։ Այլ սատանայից է, որը ցավով սրտին սատանան կարող է, ինչ-որ միատ կարողություն ունի, գիտեք, Աստվածանից թույլ տված, որ ինչ-որ մի մեկի միջոց, թե ուզի միջոցով, ինչ-որ միատ սխալ արտահայտություն ասել տա, որ նոր ձեզ կարող է մոլորացվել։ Բայց ես խնդրում եմ աղոտ կարել, ինձ համար է, որոն նրանց համար է ոգեր ու այսօր մեզ համար ներկայացում են ասում խոսքը, որ մենք զգուշ ենք ամեն բարի վրա, ոչ մի ուղղակի ամբողջ թեմայի վրա, այս ամբողջ թեման ասեցի, կարող ինչ-որ մի տեղ սխալվեցի, ճիշտ չարտահայտվեցի կամ ինչ-որ մի բան չասեցի ու վերջ վերջով մարդիկ կարող են ինձ ներել, որովհետև ես մարդ եմ, այո, կարող եմ սխալվել, բայց սխալը պետք է լինի միանգամից ռեակցիա ունենա։ Անցյալ կերակերը ես ասեցի, որ բոլոր ճշմարիտ հավատացյալները, որոնք որ պետք է կամենեն Քրիստոսի ատյանի առաջ, ես չասեցի, դուք ասացի Աստծո առաջ կամենեն, ես չասեցի, որ Քրիստոսի ատյանի առաջ, ոչ թե դատապարտվելու, այլ ուղղակի պատասխան տալու համար, բարձր ստանալու համար։ Եվ եղբայրներից ինձ մոտիկացան ու ասացին, որ այս բանը լրիվ չասեցի ու անհասկանալի եղավ։ Գիտեք ինչ լավ է բան։ Ես ճիշտ ասացի, որ ես կատարյալ կարողջ չեմ, բայց նորից եմ ասում, ինձ համար մեծ ուրախություն է, որ մարդիկ ռեակցիա են տալիս ամենահասարակ բանին, որտեղ պետք է ամենքի մոտ է, ինչ որ մի սխալ գաղափար կարող է սխալ վիճակի մեջ գցի մեզի, ու մեզ այսպեսի շփոթված վիճակ տալու, մենք հավատացյալ լինելով պետք է դատաստանի առաջ կանգնենք, ոչ, գրված է ասում, ոգևոր ճշմարտության մեջ է, մահվանից տեղափոխում են դեպի կյանքը, նրան չեն մեղ դավիդերական բնոստի։ Ճիշտ է, մենք բոլոր մեր սխալ գործողությունների համար տիրոջ առաջ պետք է պատասխան տանք, բայց դա մեզ չի կոտանի դեպի կորուստ։ Ես իմ խոսքերս կարող եմ ոմանք շատ չարաշահել ու ասել, եթե ես արդեն ապաշխարել ու նկատվել եմ, եթե ինչքան էլ կյանքում սխալներ գործեք, մեղ գործեք, ես միևնույնը պետք է երկինք գնամ։ Ոչ, ցիներեք ու երբայր, եթե դու այդպես ես մտածում, ուրեմն դու վերսին ծնված չես, ուրեմն դու չես կարող հույս ունենալ հավետարական կյանքին, որովհետև հավատացյալ մարդու կյանքի մեջ կա մի առավելություն, նա մեղքի հանդեպ զզվանք ունի, գարշանք ունի, եթե մի անգամ նա մեղքի մեջ է ընկնում, դա պատահական է ելնում, ստիպված է ելնում, ինչ-որ մի հանգամանքից եղած և մեր տկարության պատճառով։ Բայց որպեսի ես ասեմ, որ ես արդեն ապաշխարան մկրտվել եմ, մի գնամ, ոտ ուզենամ ապրեմ ու ես միևնույն է երկինք ժառանգել, դա նշանակում է, որ դու գնացի դեպի թշան, ու դա շատ ցավալի վիճակ է։ Գիտեք, Պողոս Սարաքյալը
մեզ ներկայացնում է այս ամենի, ոնց որ ասում են, վերջացնելով մեզ ներասյունը խոսքը, հնարավորություն է տալու, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, ինչպես կարող ենք հասնել դրան, ինչ է տալի մեզ ուժ, ու եթե դուք հիշում եք, երկրորդ կորինթացոց 6-րդ գլխի մեջ, առանձնապես այդ 6-րդ գլխը շատ հայտնի է այն համարով անհավատների հետ այլախար լծակից մի լինել, Պողոս Առաքյալը մինչև է ներկայացնելով իր կյանքը մեզ ցույց է տալի, թե ինչն էր նրա հաջողության պատճառը, ինչի համար է այդպիսի վիճակի մեջ, ինչին է կարողանում էր հաղթահարել ամեն ինչը և շարունակում էր մնալ ջրի երեսին բանը։ Երկրորդ Կորինթացոց 6-րդ գլուխ 6-7 համար։ Տարոյ Կարինֆենա, Շիստա Գլավա, Շիստո Ռուսիեսի Միստրի։ Գիտեք, այս համարները կարդան կետով երբ ու խոսք ասենք ու դրանով վերջացնենք, բայց նորից եմ ասում, մեր այսօրվա գաղափարները ինչ որ մենք ասացինք, սա ուղղակի լսելու բան չի, սա մտածելու բան է մեր կյանքի համար, ասենք ինչ ասում, սրբությունով, գիտությունով, երկայնամտությունով, քաղցրությունով, սուրբ հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, Աստծո զորությունով, արդարության զենքերով, աջ կողմից և ձախ կողմից։ Սա կարճ բան է, չուզեցի ամբողջ թեման ստեր գրել, խնդրում եմ կարդացեք 6-րդ գլուխը, երկրորդ Կորինթացոց 6-րդ գլուխը լրիվ, բայց այստեղ Պողոս Առաքյալը մեզ ներկայացնում է այն կարևոր բաները, որը մարդուն օգնում է հաջողության հասնել հոգևոր ասպարեզներ, սրբություն, գիտություն, երկայնամտություն, քաղցրություն, սուրբ հոգին, որը շատ կարևոր է մեր կյանքի մեջ, անկեղծ սեր, ճշմարտության խոսք, Աստծո զորություն, արդարության զենքեր, այս սրանք, կարդացեք, էլ մի անգամ է կարդացեք, շատ կարևոր է, սրանք է մեզ օգնում, որպեսզի մենք կարողանանք աշխարհին չնմանվել, այլ կարողանանք հակառակ կենալ աշխարհին և կյանքի մեջ ունենալ ճիշտ վիճակ, և մի բան է, որն այստեղ գրված չունեմ, բայց դուք շատ եք ուզել այդ բանը, սիրելի քույր եղբայր, մենք ապրում ենք շրջապատված աշխարհին, որտեղ անելություն կա, գիտեք ինչ վիճակ է այսօր, եթե մենք մոտավորապես պատկերացնենք, մենք գտնվում ենք մի կողմը, աշխարհը մյուս կողմ, մենք մի զորքի մեջ ենք գտնվում, աշխարհը հակառակող զորքի մեջ, ու շատ անգամ ցավոք սրտին շատ մարդիկ այդ վիճակի մեջ են ընկնում, շատ անգամ հակառակող զորքի մեջ գտնում են այնպիսի մարդիկ, որոնք ճիշտ բարոյական կյանքով են ապրում, բայց նրանք հավատացյալ չեն, նրանց տերը շարունակում է մնալ Սատանան, ու նաև ինչ է կատարվում մարդու կյանքի մեջ, մարդը սկսում է ջոգել իր համար մտերիմներ, դուրսյալ, գիտեք չէ, շատ մոտիկ մարդիկ, որոնց էլ շատ մոտիկություն են անում, ու շատ անգամ այդպիսի մարդիկ մոտիկություն են անում անհավատ մարդկանց է, մտերմություն, մենք չենք ասում, որ մեր բոլոր կապերը պետք է կտրենք անհավատներ, չէ, այդպես բան գոյություն ընդհակառակը, պետք է ամեն ձևով մենք շփվենք այդ մարդկանց հետ, որ կարողանանք Քրիստոս կարոզել, բայց մտերիմ մարդիկ պետք է լինեն, չպետք է լինեն անհավատները, որտեղ գրված է ասում է, անհավատների հետ այլախարը նկած գծակից մի էր, այսինքն մի բանը, յարմով, գիտեք չեն, լույծը, որնով կա ոչ մի անգամ, ոչ մի գյուղացի եզը ու ձին իր այդ չի կապում, նրանք տարբեր հարասումներ են, տարբեր ուժիտներ են և տարբեր ձևով են գրում, ու դրա համար գիտեք, եթե ուզում է վարել կամ երկու ձին պտի եղնի, կամ երկու ես պտի եղնի, կամ ես իրենի ընդեղ է շատերի, ինչ-որ միակ անասում պտի եղնի, որ իրա նոման պտի եղնի, Աստված ասում է, ու հետո երբ որ ասում է այլախարը լծակից մի լինեք, հետո բացատրում է մեզի մի կարևոր բան, որը դա տրամաբանական է, լագիչն է, տեսեք ինչ ասում, ինչ գործ ունի լույսը խավարի հետ, ինչ գործ ունի Քրիստոսը Սատանայի հետ, ինչ գործ ունի հավատ կամ անհավատության հետ, և ուրիշ շատ բան է, որը գրված է այդտեղ, մեզ պարզ բացատրում է, իրականը ինչ գործ ունի, ինչ գործ ունի, մենք չենք կարող բանալ, միք շպոտվեք, ուղակի շպվելը, ուղակի նաց էտ գործակից վերները մտերմության հետ, ու երբ աստված այդ ասաց խոսկերի համումատ, նաև մեր կյանքում օրինակներ է տրեղ որ, մենք շատ անգամ ընգեր ենք այդ միջակի մեջ ու հասկացեն ենք որ իրականում այդպես է, աստված մեզ բոլորի սորշնի, մեզ տրված է մի կարևոր բան, որ մենք նայենք մեզ, նայենք աշխարը ու տեսնենք մեր մեջ տարբերություն, եթե մեր մեջ է տարբերություն չկա, մեր վիճակը լավ չի, ու դրա համար տեր է թող բոլորի սորշնի, որ ինչպես Պողոս Առաքյալը ասում է, որ ինչպիսին են նրանք ապրում, ինչպիսին ենք մենք ապրում,
դրանից է կախված ուր են գնում մենք եւ ինչ կարող ենք ժառանգել հավետարանականության մեջ։ Տեր ողջի ողոս։ Ամեն։ Եթե բոլորս ողքի կանենք, ավոտ կանենք, եթե ես համոզված եմ, որ շատ դժվար է, երբ որ դու ապրում ես մարդկանց շրջապատի մեջ ու ժողովություն անել, հետո ստիպել քեզի նախ եւ առաջ բոլոր այն ցանկությունները ոնոր տանում է դեպի մեղքը։ Նորից եմ ասում, ոչ միայն այդ ցանկությունն է մեղքը, ոնոր տանում է մեղքը, դրան հակառակը, պլյուս մարդիկ, որոնք որ շատ բարի են, շատ լավ են, բայց միևնույն ժամանակ անհավատ են ու նրանց հետ պիտի զգուշությամբ վարվեն, շատ դժվար է մենք այդ վիճակի մեջ լինել ճիշտ վիճակի մեջ, երբ որ մենք ապրում ենք այս աշխարհի մեջ, բայց երբ որ մենք նայում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, նայեք իր ամբողջ կյանքի մեջ է, նա մարդկանցից առանձին չեղավ, միշտ ծտում էր մարդկանց մեջ եղել, հավատացյալ կենեն, անհավատ կենեն, կեղտոտ կյանքով, դու գիտեք, կորնիկների հետ նա նստած հացեր ուտում, մարսավորների հետ, եւ նա գիտեր, որ նրանք հիվանդ են, բժիշկների կարիք ունեն, բայց ոչ մի տեղ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մասին չի գրված, որ նա մտերմություն էր անում կորնիկների եւ տպիների, բանի, մարսավորների հետ եւ ուրիշ մեղավորների հետ։ Դրա համար մեկ էլ նույնպես պետք է ապրենք այս կյանքի մեջ զգտելով ամեն ձևով մեկից հեռու կենալ եւ ամեն ձևով ցույց տալ այն կյանքը, որն արտանում է դեպի հավիտենական կյանք, աղոտ կյանք։ Սիրելի հայր, շնորհակալ եմ քո օգնությունների համար, քո մեծ սիրո համար, որ դու նորից եմ նորից բացահայտորեն ցույց ես տալու մեր հանդեպ, ցույց տալով իրական պատկեր այսօրվա, որպեսզի մենք ջոգենք մեր կյանքը, որպեսզի մենք հասկանանք, որ եթե մենք որոշենք քեզ հետ միասին քայլելու, ուրեմն մենք պետք է աշխարհին հակառակ գնանք։ Ուրեմն մենք բոլոր աշխարհային ցանկությունները, որոնք մեզ կարող է դեպի մեղքը տանել, մենք պետք է հեռու գնանք դեր ամեն ձևով ձգտելով քո թելադրած կյանքով ապրելը դեր։ Մենք գիտենք, որ դա անկարելի է մարդու համար, բայց մենք գիտենք, որ քո զորությունը, որ քիչ առաջ մենք Պողոս Հրակեի ասած խոսքերը, նրա հաջողության պատճառը կարդացինք, որ ինքը ինչպես էր կարողանում ապրելով այս նույն աշխարհի մեջ, որտեղ մենք ենք ապրում, ունենալ այն ճիշտ վիճակը, որը մինչև կյանքի վրա չպահպանես, մենք գիտենք, որ ամեն ինչը քո զորությունից է գալիս։ Դու մեզ զորություն ես տալիս, որ մենք կարողանանք ուժ ունենալ, ու մեր աղոթքների մեջ խնդրում ենք մենք միշտ քեզանից, որ դու զորացնես մեզի հավատքի մեջ, ավելի ուժեղացնես, որ այս անօրեն աշխարհի մեջ մենք կարողանանք անօրենությունից հեռու գնալ, մենք կարողանանք ավելի ձգտել ապրել այդպիսի կյանքով, որը մեզ կօգնի, որ մենք այդ ուրախությունը ունենանք եւ այդ ուրախությունով առաջնորդվել հավիտյանս հավիտենից քեզ հետ միասին ուրախության մեջ լինելու դեր։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, խնդրում եմ աղաչում եք այս ամենը մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։